2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչական հարձակման 12-րդ տարելիցի կապակցությամբ ԱՄՆ-ի տարբեր հատվածներում կազմակերպվել են հիշատակի արարողություններ։ Նյու Յորքի կենտրոնից, որը դարձավ ահաբեկչական հարձակման էպիկենտրոն, մինչև մայրաքաղաք Վաշինգտոն, Փենսիլվանիայի և այլ նահանգներ, ավելի քան 3000 զոհերի հիշատակի արարողություններ են անցկացվել։ Պետական հաստատություններում այսօր ամերիկյան դրոշեքի սով չափիչեցված է։ Սակայն եթե հիշատակի այսօրը պատմություն է դարձել ամերիկացիների շատերի համար, զոհվածների հարազատների շատերը, ովքեր ամեն տարի այսօրը հավաքվում են հարձակման վայրում, շարունակում են վերապրել 2001 թվականի սեպտեմբերյան օրվա սարսափելի հիշողությունները։ Բարակ Օբամայի կողմից Սիրիայում հնարավոր թիրախավորված ռազմական գործողությունների վերաբերյալ որոշման հետաձգումը հակասական արձագանքներ է ստանում։ Թուրք-սիրիական սահմանային հատվածի փախստականական ճամբարների բնակիչներից ոմանք պնդում են, թե այս կերպ հավանականությունը մեծ է, որ քաղաքացիական պատերազմը նոր թափ կստանա և որ կլինեն մեծաթիվ զոհեր։ Այսուհանդերձ, Օբամայի այս որոշումը դրական արձագանք է ստացել ինչպես Արաբական լիգայի երկրների, այնպես էլ Իրանի կողմից, որի գերագույն կրոնական առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին, սակայն անվստահություն է հայտնել, նշելով, թե դեռևս պետք է սպասել մի քանի շաբաթ այս հայտարարության լրջությունը հասկանալու համար։ Զուգահեռաբար Ռուսաստանի օրենսդիր մարմնում ԱՄՆ-ի այս հայտարարությանը չվստահող պատգամավորները կոչ են անում սկսել միջուկային աջակցություն տրամադրել Իրանին։ Երկու ռուսաստանցի և մեկ ամերիկացի տիեզերագնացներ վերադարձել են երկիր ավելի քան 6 ամիս միջազգային տիեզերակայանում անցկացնելուց հետո։ Պավել Վինոգրադովը, Ալեքսանդր Միսուրկինը և Քրիս Քասադին ռուսական Սոյուզ տիեզերանավով վերադարձել են երկիր մոլորակվայրեր կատարելով Ղազախստանում, որտեղ նրանք ստիպված են եղել անվասայլակներով տեղաշարժվել, մինչ կրկին կհարմարվեն երկրի զգողությանը։ Ի դեպ ևս 3 տիեզերագնաց այս պահին շարունակում են աշխատել միջազգային տիեզերակայանում։